կտաս քեզ մի բան ասեմ, երեխես փոքր էր, որ ման էր գալի հետս, հանում էի, գնում էինք այն Ձորի Բերանի եկեղեցու, ասում էր, պապ, мы когда-нибудь будем перед Араратом на Арарате кушать шашлыки, делать шашлыки։ Հասկանում ես, հայ երեխու գենի մեջ Արարատը կա։ Արարատը կա։ Իհարկե։ Էդի ասում ա տարի ու կես կան երեխեն։ Արարատը մեջն ա գենի։ Իսկ էս պոռնիկը ասում ա Արարատը մերն ա։ Մերն ա, իմն ա, իմ սրտի մեջ ա։ Բոլոր հայերինն ա Արարատը։ Արարատը, ես ասելով ինձ նկատի ունեմ հայ ազգին, այո։ Կապ չունի, իրանք Լոս Անջելեսում ապրեն, թե Դու ոնց կարաս իմ սրտից Արարատ հանես, այ պոռնիկ, այ քաղաքական վիժվածք, բարոյական օրենքներից զրկված տականք։ Դու չես ամաչում, դու հելնում ես ազգին սրտիկ ես ցույց տալի,